Մենք բազմիցս մեր խոսքում ասել էինք, որ Մաշտոցի ուրակի կրպակները ժամանակավոր են և պետք է ապամոնտաժվեն։ Այսօր եկել է նաև ժամանակը ապամոնտաժելու։ Այսօր հայտարարեց Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը և մի քանի ժամ հետո կրպակները ապամոնտաժելու որոշում կայացրեց։ Մինչ այդ Տարոն Մարգարյանը մասնակցեց Երևանի կենտրոնում խաղահրապարակի բացման արարողությանը։ Այն կառուցվել է մեծամասնական ընտրակարգով կենտրոն համայնքի թիվ 10 ընտրատարածքում առաջադրված ԱԺ պատգամավորի թեկնածու Գարեգին Ուշիկյանի ֆինանսավորմամբ։ Շնորհակալություն Տարոն քաղաքապետ ձեզ, Տարոն Ուշիկյան ձեզ, մեր բակը օրինակելի խաղահրապարակ ունենալու կապակցությամբ։ Խաղահրապարակը բնակիչներին հանձնվեց օրհնության կարգի ավարտից հետո։ Բարեգործություն դուք մի համար եք, ես համարում եմ, որ ցանկացած երևանցու համար դա հոգու պարտք է։ Բնակիչների հետ զրույցում քաղաքապետ Տարոն Մարգարյանը խոստացավ բարեկարգել բոլոր համայնքների խաղահրապարակները։ Բակային տարածքներում արդեն խնդիր են առաջացել, որ մենք մեր ծրագրերն ենք իրականացնում բակային տարածքների վերականգնման, այգիների, պուրակների ստեղծման և այդ խնդիրը առաջ է եկել և մենք փորձելու ենք մեր ծրագրերի մեջ նաև փոփոխություն տալ, որ այդ ոռոգման ցանցի խնդիրը լուծենք։ Հասմիկ Խեչիկյան, Հովսեփ Հովսեփյան, IPV։